Գյումրի սպորտի մայրաքաղաք։ Այս ծրագրով սկիզբ է դրվում Գյումրիում շուրջ 15 սպորտ հրապարակների կառուցման գաղափարին։ Հայրաքաղաքը ոչ միայն մշակույթի, արեստի ու արվեստի օջախ է, այլ նաև սպորտում մեծ ու փայլուն հաջողություններ գրանցած մարզիկների ծննդավայր։ Քաղաքում սպորտի զարգացման խթանման ու ոլորտում նոր հաջողությունների նվաճման նպատակով Տիգրան Հարությունյանը Գյումրի Garden House-ի հետ համատեղ նախաձեռնեց բարեգործական դրամահավաք, ինչն ուղեկցվեց գեղեցիկ և բարձրաճաշակ համերգային ծրագրով։ Սպորտը կրթության հետ մեկտեղ պետք է լինեն ազգի նախասյուներից երկուսը, և այսպիսով Գյումրին դարձնելով սպորտային մայրաքաղաք, մենք կփորձենք ապահովել սիրողական սպորտի ներգրավվածությունը, կփորձենք կերտել առողջ սերունդ և, ինչպես արդեն ասեցի, առողջ մարմնում, առողջ ոգի։ Կրթությունը մի փոքր դժվար է հրամցնել աջող սերնդին, բայց սպորտը դա ընդամենը մի խաղ է։ Սպորտի միջոցով կփորձենք սերմանել սեր դեպի կրթությունը։ Կառուցվելիք սպորտ հրապարակները եվրոպական ստանդարտներին համապատասխան մշակութային երկխոսության սկիզբ կհանդիսանան։ Քաղաքում առաջին հանրապետությունում երկրորդ ֆրանսիական պետանգի խաղադաշտը Գյումրիում շուտով իրականություն կդառնա։ Իրենք ներառեն իրենց մեջ street workout տեսակի մարզահրաբարագներ, կփորձենք նաև ստեղծել մշակույթների դիալոգ այլ երկրների սպորտաձևերի օգնությամբ։ Առաջի մարզադաշտում պլանավորում ենք նույնպես կառուցել պետանգ ֆրանսիական սպորտաձևի խաղահրաբարակ, ինչը նույնպես կնպաստի հայ-ֆրանսիացի ազգերի բարեկամությանը։ Նման ծրագրերը նպաստում են մեր և քաղաքի, և սպորտի զարգացմանը։ Մարդասիրական նպատակով առաջին սպորտ հրապարակի կառուցումը ծրագրի ղեկավարները նախատեսում են Խրիմյան Հայրիկ փողոցի Արցախյան հաղթական կամարի տարածքում։ Թաղամասում սպորտ հրապարակի կառուցումը կարևոր է ոչ միայն նախաձեռնող թիմի, այլ նաև բնակիչների համար։ Հաճելի, բարեկարգ սպորտային գոտի ունենալը երկար տարիների երազանք է եղել։ Դա կլինի առաջի քարը սպորտային պատի մեջ։ Նախ և առաջ այնտեղ գտնվում են 3 սպորտ դպրոցներ։ Սպորտսմենները ունենում են առավոտյան կրոսներ և չունեն պարաբելու տեղ կրոսի ճանապարհին։ Իհարկե ամբողջ ծրագիրը ռեալիզացվում է Գյումրու քաղաքապետարանի սպորտ բաժնի հետ և ամեն ինչ կատարվում է խորհրդակցելով։ Մեծ ոգևորություն է մեր թաղի բնակիչների համար, որ նման փուրակ կարելի ասել կամ երեխեքին, համ մեծերին, համ կլինի հանգստատեղ, համ էլ երեխեքին ինչոց սպորտով զբաղվելու բաներ ես տեսել եմ, ինչոց նկատելով որոշակի բաներ տեսել եմ, ու շատ ենք մենք հավանել ու շատ մեծ սիրով կսպասենք դրան։ Եթե իրագործվի դա, դա կլինի մեզ համար մեծ ուրախություն։ Եթե իղնի բարեկարգում, հիանալի այգի, դե մենք ծերերս էլ, մենք էլ ենք երեխաներ արդեն, մենք էլ կզբաղվենք ստեղ։ Ունցիկը թվա շատ լավ կենի, հետո սա քաղաքի մուտքն է, ներս մննելուց էլ դրսից կարող եք տեսնի, որ ասենք մեր Գյումրին բարեկարգ է, գեղեցիկ է։ Խաղերն որ պիտի իրանք ներդնեն, ուրախալի, որ մենք ես էլ այդպես բան չեմ տեսել, արդեն 70 ավել մարդ եմ, բայց չեմ տեսել այդպես խաղեր, եթե ունի վերջ չեմ ուխնա իմ թորնիկս, բոլորի թորնիկները, երեխեքը կան խաղան, ու կզգամ որ լավ կենի։ Ծրագրի իրականացման ու բարեհաջող ընթացքի համար մարդասիրական դրամահավաքը շարունակվում է։ Սպորտ հրապարակների կառուցումն իրական դարձնելու համար կարևոր է ցանկացած ներդրում։ Փոխանցումներ կարող եք կատարել նշված հաշվեհամարներով։ Գյումրի, սպորտի մայրաքաղաք, մեր և ձեր օգնությամբ ծրագիրը դարձնենք իրականություն։